Այս պահին նորից եմ ասում, մենք տեսնում ենք, որ ոստիկանությունը գործում է հանդուրժողականության մթնոլորտում, պարբերաբար զգուշացնում է իր պատկերացումները, հայտնում է իր պատկերացումները խաղաղակի ընթացքի եւ ժամանակագրության վերաբերյալ, նաեւ օրենսդրական իր պատկերացումները, մենք այժմ սպառնալիք չենք տեսնում եւ ցանկացած աննշան սպառնալիքի դեպքում իմ ներկայացուցիչները հայտնվում են տեղում, որպեսզի նվազագույնը ֆիքսեն ինչ է կատարվում այնտեղ եւ մենք տանք մեր իրավական դրսեր այդ գործերը կարծես թե հկցան է զբաղվել այլևս ոչինչ ինչ կարող եք ասել մենք դիմել ենք նաեւ հատուկ քնչական ծառայության այնտեղից էլ ենք ստացել մեր տված ժամկետում պատասխան որ իրենք զբաղվում են եւ սա արդեն այլ խնդիր է մենք հկցեի գործողությունները դեռևս գնահատելու խնդիր չունենք որտեղ դա ավելի ժամանակատար process է եւ առանձին էպիզոդներով ես հուսով եմ որ իրենք կանեն խիստ եւ օբյեկտիվ քննություն եւ կբացահայտվեն այն ոստիկանները որոնք ստվերեցին ամսի 23-ին բավական երկարաժամկետ եւ բավական հանդուրժող գործընթացը, որը տեղի էր ունենում երկու կողմերում էլ, որովհետեւ մենք դրական ենք գնահատում թե ոստիկանության այս բոլոր օրերի հանդուրժող գործողությունները, անկախ առանձին ձևակերպումներից կամ առանձին դրսևորումներից, եւ նաեւ դրական ենք գնահատում ցուցարարների խաղաղ առանց որևէ միջադեպերի իրենց վարքագիծը եւ ողջունում ենք երկու կողմերում էլ բոլոր դրական ուղղությունները։ Բազմաթիվ անգամներ եմ շեշտել, որ առանց համազգեստի ոստիկանության գործունեությունը, ոստիկանների գործունեությունը նման վայրերում խիստ անթույլատրելի եւ անընդունելի, եւ նաեւ կշեշտեի, որ նույնիսկ եթե գնահատվի ընդհանուր գործունեությունը դրական, նման էպիզոդները ոչ համազգեստով առանձին կասկածելի տեսք եւ վարքագիծ ունեցող անձանց նման սուր իրավիճակներում, այսինքն ցույցերի հավաքների վայրում, խիստ անթույլատրելի է գոնե մեր խորին համոզվել։ Չեք կարծում, որ նախկինում տարբերություն դրսևորելու պատճառով է, որ այսօր մենք եթե տարբերություն չենք դրսևորել, մենք անընդհատ դրա մասին խոսել ենք, շեշտել ենք, կարծում եմ բոլորս միասին, եթե պահանջենք, այլևս անհամազգեստ կասկածելի անձին չեն հայտնվի ոստիկանության կողմում նման սուր իրավիճակ։ Սա Մորդոր է բոլոր իմ գործընկերներին, իսկ ձևակերպումները ես հումորային եւ այլ տեսակի հարցադրումներ թույլ տվել շրջացեմ։ Ես Մորդորներ եմ անում եւ որևէ այլ ոչ չեմ անում եւ խնդրում եմ բոլոր մեր գործընկերներին գործել հնարավորինս օրենքի շրջանակում։